Սովետական միությունը ստեղծվեց որպես լաբորատորիա, անթրոպոլոգիական լաբորատորիա, որ փորձարկում էին նոր կրապաշտ մարդու մոդելը։ Այդ մոդելը հիմնված էր գաղափարի վրա և այդ գաղափարի պաշտամունքի։ Գաղափարի կրողները դրանք առաջնորդներն էին, որոնք վերացարկվել էին իրական ազնվորությունների տեղ, դրանք դարձել էին սիմվոլներ, տոտեմապաշտներ, դա այն հասարակությունն էր, որ ի վերջո հոգևոր իմաստով վերերազվել տոտեմապաշտների, իրենք ասում են տոտալիտարիզմ քաղաքականապես, բայց հոգևոր իմաստով դա տոտեմապաշտների հասարակարգ էր։ Այս հասարակությունը ստեղծել էր մի մարդու տեսակ, նոր տեսակ, Homo Sovieticus, որը արտաքնապես ներկայացնում էր առաքինություն, ներքնապես լի էր ամեն տեսակի պխսությամբ և ստով, կեղծիքով։ Սա մարդ էր միշտ մեդալի երկու երեսով, նման նաև լուսնի, մի կողմը միշտ փակ, մութ ու գաղտնի։ Իրականում Homo Sovieticus-ը դա զարգացած կապիկներ, կոմունիստական տոմսով, կարմիր, որ ծառից իջել և ստեղծել էր քաղաքակրթություն, մի քաղաքակրթություն, որը հիմնված էր դիալեկտիկական օրենքի միֆի, ֆիկցիայի վրա։ Այն նախատեսում էր կախարդական անտեսանելի փայտիկով բոլորին տալ իրենց ուզածը, ապահովելով երկնային դրախտ։ Ընդամենը մի քանի տասնյակ տարիների ընթացքում այս միֆը պարզեց իր ստահոդությունը։ Առաջնորդները ծաղրվում էին, գաղափարը մերկացված էր։ Սոցիոլոգիական ինստիտուտներ, ինչպես անտոլոջիստները, լիբերալիստ քաղաքականները, սպիրտիստ քրմերի դասը ներկայացված որպես MAC, Human Rights եւ այլ անուններով, սրանք մշակեցին այլ ծրագիր, այլ մոդել, որը պետք է փոխարիներ Homo Sovieticus-ին։ Եվ այս մոդելը այլևս պիտի հիմնված չլիներ գաղափարախոսության վրա, քանզի մեկ է միշտ պարզվեց, որ գաղափարախոսության վրա հիմնված հասարակությունը և դրանով ձևավորված մարդը ֆիկցիա է, և այն ունի ժամանակավոր բնույթ։ Այլևս կասկած չէր մնում, որ հասարակության ցեմենտը, որը պահում է այն որպես կենտրոնացիկ կառույց, դա կրոնն է։ Եվ որպեսզի այդ կենտրոնացումը ձախողվի, սոցիոլոգները հասկացան, որ պետք է կրոնները խառնեն իրար, կեղծիքով փոխարինեն։ Եվ խառնելով կրոնները իրար, հիմնականում այդ կրոնները իրար ամերժեն և իրար կոչնչացնեն, նրանք հակասական են։ Այդպեսի եվրոպական կաթոլիկ թագավորությունը հզոր էր և ուներ ձևավորված մարդը, որ գաղափարական չէր, այլ անհատական, և հասարակության զորությունը գալիս էր այս անհատի զորությունից, որի էական բնութագիրն էր ինքնազոհաբերության կարողությունը։ Անհատի ինքնազոհաբերության հատկությունը նաև այլ կրոնների, ասենք իսլամի հիմքում է։ Եվ եթե «Զա Ռոդինա, զա Ստալինա» լոզունգը երբեք չի աշխատելու, քանզի այն հավակնում է մարդ կապիկի, Ստալինների աստվածացումը, դրան հակառակ այն հավատը, որը կապված է աստվածության հասկացողության հետ, այսպիսի անհատի ինքնազոհաբերությունը հարատև և էական հատկություն է։ Հիմա 21-րդ դարի համար մշակված է մարդու նոր մոդել, որը հիմնված է կրոնի վրա, որի գաղափարականը աստվածությունը էապես փոխվում է։ Այս մարդու մոդելը ունի իր ցանկությունների կրոնը, և այդ ցանկությունների ազատությունը դառնում է իր սրբության խորանը, որի համար նա պատրաստ է ինքնազոհաբերվել։ Ցանկության հագուրդը դառնում է այն ահռելի ուժով աշխատող անիվը, որը առաջ է շարժում մարդուն։ Այդ ընթացքը մեծ կրքի ու ինքնանվիրման շարժում է, որի ճանապարհին սրբում է ոչնչացնում է ամեն ինչ, հատկապես ավանդական արժեքները՝ սիրո հոգևորությունը, հավատարմությունը, ընտանեկան կապը, պատվի հասկացողությունը, ինքնազննումը
չարի ու բարու հասկացողությունը պայքարը բարու հաղթանակ է։ Այս հանգության նոր աստվածությունը սպանում է մարդու մեջ բնական բնազդը։ Մարդը զրկվում է իր բնական զգացումներից, այն դառնում է բարդ, որքան բարդ, այնքան անմարդկային։ Այս նոր տիպի մարդը ատում է բնական մարդուն որպես պրիմիտիվ, իսկ այս նոր մարդու հասարակությունը ընդհանրապես ատում է մարդուն, նահակված է ոչնչացնելու մարդկային ցեղը։ Ահա ինչ օրենքներ պարտադրված էթունեզիայի մասին, ինքնասպանության արտոնություն, աբորտի, ընդհանրապես մահվան կուլտը դառնում է նոր դարի մյուս աստվածությունը, որը մարդու մեջ հառնում է որպես ավատար, բացահայտվում է որպես աստվածություն։ Ցանկության աստվածացմանը հաջորդում է մարդուն մատրիքսների մեջ դնելու պրոցեսը։ Դա կետից կետ մարդու էության ծրագրավորումն է, որ բացարձակ կոնտրոլի տակ է պահում նրան, զրկելով մարդուն քննադատական մտքից, մտածելու կարողությունից և հատկապես ստեղծագործելու ունակությունից։ Սա այլ խոսքով ասած հոգևոր կլոնային վիճակ է, երբ մարդը մեռած հոգով ունի զոմբիացած միտք, նա միայն կրկնում է այն, ինչին ինքը ծրագրավորված է։ 21-րդ դար այսպիսով ավատարի ու մատրիքսների դարն է, ուր մարդը անցյալ դարի նացիստական համակենտրոնացման գուլագի բռնության ճամբարներից տեղափոխվում է բացարձակ ազատության գոտի, բացարձակ ստրկացվելու ինքն իր մեջ։ Անթրոպոլոգիան ճանաչում է մոդեռն մարդուն որպես Homo sapiens species, բանական տեսակ, առանձնացնում է նաև subspecies, ենթատեսակ, ընդ որում շիմպանզեն և գորիլան համարվում են հյումանոիդ նույնպես։ Այսպիսով Homo sovieticus-ը զարգացվեց, նա այլևս չի ձևավորում առաջնորդի մոդելով, նա հիմա ինքն է իր պարադի, իր շքերթի ընդունողը։ Homo sapiens-ը բանական մարդը, ում բանականությունը ծառայում է լոկ մի բանի, ինքնասպանությանը։